Հանուն Հայաստանի Հանրապետության և Ավետիսյանին ՀՀ քրեական օրենսգրքի 165-րդ հոդվածի առաջին մասով ճանաչել մեղավոր և վերջինիս դատապարտել 2 տարի ազատազրկման։ Երկու տարին շատ քիչ է, բայց որ պատժվել է, արդեն առիթը նշելու։ Դժգոհ եմ, որովհետև դու քեզ ճիշտ չես պահում։ Պապի, ախր ես ինչ եմ անում, որ ճիշտ չեմ պահում։ Սրանից ավել է ինչ պետք անես, ունգածը Սարոյանի թոռանի հետևից։ Այդ աղջիկը քեզ սիրում է։ Ես բավականաչափ խելք ունեմ դա հասկանալու համար։ Ու դու մտադիր ես… Ես մտադիր եմ գնալ մինչև վերջում։ Նույնիսկ գնալու ուզեի ձեռքը խնդրել։ Այս դեմքով ինձ լավ չեմ զգում այստեղ, տարվում եմ մտածում։ Ես հատուկ ոչ մարդաշատ տեղ եմ ընտրել, որ քեզ հանգիստ զգաս։ Կույր աշխարհ, այսօր Armenia TV-ի եթերում։